Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, իմ հյուրն է Լարիսա Ալավերդյանը, բարև ձեզ Տիկին Ալավերդյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այսպես, իհարկե նոր թեմաներ կան, բայց կարող ենք սկսել նաեւ սրանից, բացահայտ արդեն պատերազմի հայտարարել, որ առաջին ծնված օրվանից Նիկոլը պատերազմի հայտարարել հայ ժողովրդին, որևէ մեկը արդեն ինքը ծնվել է ու գոռում այն փանջունի մեջ է, որ միանգամից բղավել է, հա, մորթենք, ծեփենք։ Զարմացել են, իսկ ումա ողջ Իջևանում այս բանի մեջ են եղել, էլի ոնց կարող է երեխան ծնվել է ու գոռա։ Իսկ ինքը ծնվել է, ասել է, ծեփեք, փռեք, տարեք, խեղդեք, չգիտեմ ինչ արեք, որ ինքը իր արշավը սկսել էր հայ ժողովրդի դեմ, ի սկզբանե հիմա արդեն Հիմա չի, էլի հայ առաքելական եկեղեցու նկատմամբ ինքը էլի 30 տարի շարունակ փորձել է պղծել, վարկաբեկել, հեղինակազրկել հայ առաքելական եկեղեցին, 18 թվականից ավելի ակնհայտ է ամեն ինչը դարձավ, հիմա արդեն ոչինչ չի թաքցնում եւ բացահայտ երեք էլ Ալենը ավելի սենց բան պիղծ ինչ-որ բաներով նրանց ձեռքերը SNN-ն են, չեմ էլ ուզում կրկնել դրա խոսքերը, այսինքն նույն այդ աղբը շարունակվում է տարածվել, լցվել, ինչու է սա անում, մենք սա մասին շատ ենք խոսել, բայց նաև լսենք ձեր կարծիքը եւ ակնհայտ է դառնում, որ 1-2 թեմա կա, որ ինքը ցնցումների մեջ է ընկնում, երբ որ խոսում են արդեն իրենց լափելուց եւ թալանից, երեք է տեսեք, ասում են ես տուն ունեմ Ֆրանսիայում, 3 եվրոյով բանը, այդպիսի կայք կարելի է բացել, հիմա դու մի հատ բացի, տեսնեմ 3 ունեք դու Նիկոլ կարող ես Ֆրանսիայում 3 եվրոյով մի հատ կայք բացես, հետո այդ բանը հրապարակես, հայտնի լրատվամիջոցում գրվել է, լրագրողը հայտնի է, որ այս մարդը այսպիսի բան ունի կամ տարբեր տեղեր ունի, հասցեն է Տիկին Ալավերդյան նշված, որտեղ ինչ ինքը տենց բղավում է բան, էլ չեմ ասում, որ խայտարակ իրենց թալանի մասին է խոսում, այս թեմայով է ինքը շատ բան լինում, ջղաձգվում եւ նաեւ երբ որ, չգիտեմ, ասում են, այս մարդը վաճառել է կոնկրետ Արցախը վաճառել է, հիմա պատրաստվում է այս երկու թեմայով, հիմա տեսեք նաև թալանի բանի թեման շարունակվում է, այսօր նաև աշխատակազմի ղեկավարը խոսել է դրա մասին եւ ասել է այո, կրթվել է նորաձև այս ծրագիրը, որ կա, որ իրանք պատտվում են այս ընտանիքon, այո, դա պետության հաշվին է, ոնց է ձեզ համար, խնդրեմ։ Շնորհակալություն։ Բարձր միայն եւ այստեղ։ Շնորհակալություն, հարգելի մեր լսարան, ես կցանկանայի ներողամիտ լինեք, եթե ես կրկնեմ այն մի քանի անգամ ձեր կողմից լսված իմ գնահատականները։ Անփոփոխ է մնացել մի քանիսը, այն է, այս թիմը հայացյաց է, այս թիմը եկել է քայքայելու ոչ միայն Արցախի հանրապետությունը, այլև Հայաստանի հանրապետությունը, այս թիմը դա անում է գումարով թե անգումար դա կապ չունի, այս թիմը ունի թուրք, ադրբեջանական, քաղաքական կողմնորոշում։ Գիտեք, դրա հետ չեն ուզում շատերը համակերպել։ Ուրեմն այս թիմը ունի իր ինքը ի սկզբանե իր մեջ գրում է թուրք, ադրբեջանական, քաղաքական կողմնորոշում։ Իրենք սրտանց են անում Իրենք դա անում են ոգևորված, լսեք միայն այդ պատգամավոր, չեմ սխալվում, Կոժոյան, ուրեմն նա ասում է, որ ոսկե դարը եղել է ոչ թե նախկինում, նա չի ասում կլինի ապագայում, որ ապագա կա ապագա, ոչ, նա ասում է այսօր է ոսկե դարը։ Ինչ է դա նշանակում։ Տեսեք, Նա այդպես է ասում։ Չէ, ինչ է նշանակում, որ չի ասում ապագայում, ասում է հիմա ոսկե դար է, ինչի։ Ինքը, չէ, ինքը ինչ է, ուզում եմ նախ վրաշի ընդգծեմ։ Երևի թե այդ երիտասարդ քաղաքական գործիչը, առայժմ երիտասարդ է, չգիտի, որ դար, ոսկե կամ արծաթե դար, այդ գնահատականները տալիս է ոչ թե քաղաքական գործիչները այդ պահին աշխատող, կներեք էլի ես քմծիծաղ եմ տալիս էլի, եւ ոչ թե այն պահին, երբ որ իրենք ապրում են, այլ դա ավելի ուշ եւ դա խոսում են քաղաքակրթական մակարդակների մասին։ Տեսեք այսքանն է ահա այդ անձի պատկերացումը,
եւ ոչ թե ներողամտություն են հայցում կամ ինչ որ մի բան զոհվել են, չեն զոհվել, սխալ են արել, որ Ղարաբաղյան շարժում են սկսել։ Մենք հիմա ոսկե դարը հիմա է, հասկանում եք։ Հիմա ասում են, որ վերջերս աշխատակազմի ղեկավարը, վարչապետի աշխատակազմի ղեկավարը ինչ որ մի անհետ մի լրագրողի մասին նյութ է տեղադրել, այդ լրագրողը տիկինը ասել է, որ այս թիմը կմտնի պատմության մեջ, ինչպես խուլիգանական, պես կեցված կունեցող եւ այլն։ Բայց շատ մեղմ է ասված։ Մի տեսեք ինչ է գրվում, որ մի տեսեք այս լրագրողը, որ եղել է լրագրող, ինչ բառապաշար ունի։ Ինչու է դա, որ նա չի հայհոյում։ Եթե այդ կինը հայհոյեր, նորմալ էր դա։ Դա նորմալ է, խուլիգանական է, ուրեմն այդ կինը ուղղակի ասել է այն, ինչ որ ընդգծված է, գրած է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում։ Ոչ նորմատիվային այդ լեքսիկան, այդ բառապաշարը, այո, խուլիգանական, այո, եթե դա ուրեմն արժանապատվությունն է նսեմացնում անձի կամ հասարակության ընդհանրապես, այո, դա խուլիգանական արարք է։ Հիմա եթե դա խուլիգանական է, անունը ինչ դնենք, մենք չենք այդ քրեական օրենսգիրքը գրել։ Այդ քրեական օրենսգիրքը պարտադիր է կատարման համար եւ ահա այդ բոլորի համար եւ այն դատավորի համար, որը անպարկեշտ, այդ անպարկեշտ ժեստը հայտնի մարդու դաստիարակող մոր ժեստը գտել է, որ նորմալ է։ Շատ վտանգավոր է, որ եթե հիմա դատի տանք, որ հայհոյանք է հնչել եւ այլն, եւ դատավոր գտնվի, որ ասի դա էլ է նորմալ։ Սա ինչ է նշանակում։ Այս թիմը հմտորեն նա իրականացնում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության, ինչպես եւ Արցախի Հանրապետության արդեն տեղի ունեցած քայքայումը։ Սա կոչվում է ցեղասպանական քաղաքականություն։ Ինչու՞։ Էլի եմ հիշեցնելու, խնդրում եմ բոլորդ հիշեք, ես դա արդեն մի քանի անգամ ասել եմ։ Թուրքիայի նախկին նախարարներից մեկը ժամանակին գրելով իր գոլեգային ադրբեջանական հանրապետության ասել է շարունակելով խաբել հայերին եւ այլ եվրոպացիներին խաղաղության խոսքերով մենք անխտիր պետք է կատարենք եւ հասնենք մեր նպատակին հայերը պետք է ոչնչացվեն ոչ միայն ինչպես պետություն, այլև ֆիզիկապես։ Ինձ մնում է ասել երբ 1919 թվականին։ Փորձեք ինձ համոզեք, որ ինչ որ մի բան փոխվել է, մի բանը որտեղ է փոխվել, ինչ է Թուրքիան նոր է առաջացել, 100 տարուց ավել է գոնե ահա այդ բայց ինքը որոշ մարդկանց վրա ազդել է, որ այդ թղթի կտորը, որ ցանկացած թղթի կտոր, որ վրան գրածնի խաղաղություն, կապ չունի տակ ինչ է գրված։ Եղավ երկուսի ստորագրությունը, վստահաբար հիմա 20-30% հավատում է, որ այդ թղթի տակ, եթե այդ բառը գրված եղավ, վերջ իրենք փրկված են։ 20-30% այդ մտավոր հետամնացները 30%-ին նորից հիշեցնում եմ 1994 թվականին 12-ի մայիսին երակողմ անժամկետ համաձայնագիր է ստորագրվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև այն մասին, որ այդ շփման գիծը մնում է մինչ այն ժամանակ երբ որ արդեն կլուծվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչումը։ Ուր է? Այդ թուղթը, ուր է? Այդ թուղթը խախտել է հենց այս թիմը։
դա ոչ թե ձեզ խափելու է Այսինքն Ադրբեջանը։ խաղաղության թղթի խախտող առաջինը վերա Նիկոլը։ Այո, ես նայեք շատ ներողություն եմ խնդրում բոլորից։ Ես ամեն անգամ պատերազմ են ինձ ժառանգել, այսինքն քեզ խաղաղություն են ժառանգել, երկու հանրապետություն են ժառանգել, փաստաթղթավորվածան են ժառանգել։ Անժելա ջան, եկեք չշեղվենք այսպիսով, թե 94 թվականի անժամկետ միջազգային համաձայնագիրը խախտել է նախ եւ առաջ քաղաքացի Փաշինյան Նիկոլը, որը այսօր զբաղեցնում է վարչապետի Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը։ Այո եւ Ադրբեջանը, այո եւ Թուրքիան, այո եւ իրենց միացած Իսրայելը եւ Պակիստանը, այո կողքից անընդհատ իրենց ոգևորող եւ օգնող իր ուժերի չափ Ուկրաինա։ Բայց կրկնում եմ, ինչ է այդ բոլոր սուբյեկտները, որոնց անունը տվել եմ, իրենք նոր են առաջացել։ Ես էլի եմ խնդրում ձեզ, հերիք է ասեք, մենք ոնց կարող ենք հաղթել, մեր դեմ կանգնել են 5 պետություն, բոլոր 5 պետությունները միշտ կային, Պակիստանը միակ ՄԱԿ-ի անդամ պետությունն է, որ չի ճանաչել մինչ այսօր Հայաստանը, Իսրայելը երբեք չի թաքցրել իր նկրտումները ամբողջ քրիստոնեական այս հարավային մասը, ներառյալ ամբողջ այսր Կովկասը։ Երբևէ Թուրքիան չի թաքցրել անգամ 2009 թվականի արձանագրությունների մեջ, չի թաքցրել իր նկրտումները։ Ադրբեջանը բոլոր տարիներին սկսած 88 թվականի Սումգայիցյան ջարդերից ակներև մինչ այդ սովետական ժամանակ կեղծ պատմություն կերտելով չի թաքցրել իր այդ անեքսիայի այդ ինչպես կուլտ, ինչպես գրել է կուլտ անեքսի, ինչպես ասել է Յուրի Բարսեղովը։ Այսպիսով բոլոր այդ գործոնները եղել են։ Բոլորը Ռուսաստանը ում հետ եւ ինչպես է համագործակցել, միշտ դա եղել է բացեբաց։ Թող մեկն ու մեկը ասի, որ նա չգիտի, թե ինչպես է վաճառել Ռուսաստանը զենք Ադրբեջանին։ Բոլորը գիտեն ինչ է։ Հիմա երբ է տեղի ունեցել այդ միջազգային երակողմ համաձայնագրի, հիշեցնեմ 12 մայիսի 1994 թվականին, երբ է ունեցել այդ պայմանագրի խախտումը, այս իշխանության ժամանակ։ Հիմա եթե դուք էլի եք ուզում, այսպես ձևացնեք, որ դուք ունեք այնպիսի փաստարկներ, որ կարող եք ջախջախեք, այսքան ասելը խնդրեմ, արեք։ Ինչու չեք անում, որովհետև դուք համաձայն եք այս ամեն ինչի հետ։ Ես պետք է ասեմ դաժան իրողությունը Հայաստանում միշտ եղել են ինչ տոկոս մարդիկ, դեռ առաջին նախագահի ժամանակ էլ իրենք բացահայտվել են, որոնք կողմնակից էին հնարավորինս չափ խզել կապերը Ռուսաստանի հետ եւ բարեդրացիական հարաբերություններ հաստատել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ եւ Իսրայելի հետ։ Եվ այսօր այն մենք ինչ ունենք, դա հմուտ տասնյակ տարիների աշխատանքի արգասիկ է։ Այդ աշխատանքը չէին կարող անել այս կներեք, կիսագրագետ, հազար ներողություն, բայց դա այդպես է, բարոյականությունից դուրս մնացած այդ անձինք, ես պատասխանատու եմ հարցի համար, որովհետև բարոյական նորմերը ենթադրում են քրիստոնեական նորմատիվային բազայի վրա հիմնվելը։ Եվ ի վերջո այդքան լկտիացած յուր ժողովրդին ինչ ասես արդեն ասած, եւ էլի եմ
վախենում, որ եթե մեկն էլ դատի տա օրինակ քաղաքապետի հորը, կարող է գտնվի մի դատավոր, որ ասի ճիշտ է ասել, մի քիչ զգուշավոր է պետք լինել։ Ինչն է իմ խորհուրդը, միշտ ասում են ինչ եք բա ասում։ Ծնողներ ջան, երբ որ սկսվում են ազգային ժողովի նիստերը, հեռու պահեք ձեր երեխաներին էկրաններից։ Դուք հասկանում եք, մեծն խորինացին 100 անգամ երևի թե ես կրկնած կլինեմ, ասել է ամենափոքր թերությունը իշխանության կողմից հազարապատիկ արտահայտվում է ժողովրդի մեջ։ Դե դրա համար ոչ թե պետք է երեխեքին հեռու պահեն, սիրելի հայրենակիցներ, պայքարեք, որ վռնդեք այս թափթփուկներին, այս բոմժերին, որ դա մինչև վռնդելը, մինչև հեռու պահեք երեխաներին, որովհետև գազան են, ինչ են, բոմժ են, ինչ են։ Ես փողոցով, փողոցային են, տարիներ շարունակ ես ոտքով քայլող մարդ եմ։ Ես այդքան հայհոյանք չեմ լսել երեխաների շրթերից։ Ինչքան հիմա։ Ես անցնում եմ այլանդակությունն այլանդակելը վերևից է գալիս։ Մի քանի դպրոցների մոտով։ Եվ այս առումով ես պետք է ճշտեմ։ Հանկարծ չմտածեք, որ դա ոչ միայն կրթվելն է նորաձև, այլ հայհոյելը նորաձև է։ Բա հիմա իրենք կրթում են, ինչ ունեք ասելու եւ պետության փողերով են կրթում։ Կրթելու մի ձևի մեկը դա օրինակ ցույց տալն է։ Այդպես չի, որ միայն ինչ որ դու գրում ես, ասում ես, այ օրինակն է։ Բոլորը գիտեն, կենթանի օրինակից ավելի ուժեղ կրթվելու մեթոդ չկա, կրթելու մեթոդ չկա։ Դա նշանակում է, որ այո, ուզում են համոզել բոլորին եւ դատարաններ ունեն, դատավորներ ունեն, որոնք պատրաստ են դա հաստատել իրավաբանորեն, որ հայհոյելը խուլիգանական արարքին հավասարեցված կեցվածքը դա նորաձև է։ Ես պետք է ձեզ ասեմ, կա նորաձև խոսքից բացի կա նորաոճ խոսք, դա նավամոդն է, եթե նա ուղղակի, ուրեմն նորաոճը միշտ եղել ու մնացել է նույնը։ Մնացեք հավատարիմ ձեր նախնիներին, որոնք որ իմաստուն ձևով ընտրել են քրիստոնեությունը որպես ազգի համար փրկարար ճանապարհ։ Կհաջողի իրենց կռիվը հայ առաքելական։ Ինչու է, ահա եկանք դրա։ Ինչու։ Որովհետև դա ազգակերտ մի հիմք է, դա ազգակերտ երևույթ է։ Ես եկեղեցին եւ քրիստոնեությունը, նրանք եկեղեցու վրա չի որ հարձակվում են, դրանք հակաքրիստոնյա են։ Միայն հակաքրիստոնյան կարող է իրեն այդպես պահի, որևէ մի քրիստոնյա, որը պես նվիրված է Աստծուն, նվիրված է մեր Հիսուս Քրիստոսին, նա այդպես չի կարող խոսալ։ Գիտեք, քրիստոնեական նորմատիվային բազան ասում է անգամ այդ շատ ուժեղ ջղայնանալը արդեն մեղք է։ Այն ինչ որ մենք տեսնում ենք, դա ես պետք է ասեմ իմ անունից, չասեք որ ես մեջբերում եմ անում այս կամ։ Ուրեմն այդ արարքը ներհատուկ է փողոցայիններին։ Միայն ու միայն։ Այդպես չի, որ այդպիսիները չկային։ Այդպիսիները չկային իշխանության մեջ դարեր շարունակ եւ եթե այդ Կոջոյանը ասում է որ հիմա ոսկե դար է չմտածեք որ դա պատահական է ոսկե դարը դա հայհոյելու դարն է ոսկին դա հայհոյանքն է եւ ես կրկնում եմ չկա գիտեք հավերժ իշխանություն չկա հավերժ մարդ չկա շարվե շարան իրոք կանցնեն ու կգան ու կգնան մենք եթե մեր մեջ չգտնենք ուժ այդ 10%-ին ես արդեն բնութագրել եմ միայն հայերեն լեզվում կա մի հետաքրքիր ասվածք ով էշ մենք նրան փալան
Ես ծանոթ եմ եւս 4 լեզվի 4 մակարդակներով, ինչ որ աստիճան, չկան այդպիսի։ Ես փորձել եմ չիմանալով լեզուն, ասենք նայել պարսկերենում, թուրքերենում, եւ չկա դες ասված։ Եվ այդ ասվածքը հնարված է եղել ածականը չասեմ, ինձ հարիր չէ, այն այսպես վերգոների։ Նրանք միշտ եղել են, թե չէ ինչի պիտի դա արտացոլվեր Սասունցի Դավիթ այդ էպոսի մեջ։ Հնարավոր չի, չէ, էպոսի մեջ չի մտնում դա ինչ-որ մի պատահական բան։ Խտացված կերպերներ են իրանք։ Էպոսի նշանակությունը այդտեղ արտահայտվում է մարդկային եւ տվյալ դեպքում ազգային խտացված կերպարները։ Բոլոր տեսակները, օրինակ հոգեբանները տարբերակում են ամենակիչը 12 տիպար մարդկային բնավորությունների կամ տիպերի եւ բոլոր 12-ը կարելի է տեսնել այդ էպոսի մեջ։ Հիմա դուք գիտեք ազատ ընտրությունը ձերն է, որևէ մեկը չի կարող ձեզ Էներ սահմանադրությունից դուրս քիչ ծիծաղելի է, նրանք սահմանադրությունը ինչի տեղ են դրել։ Բայց կներեք, սահմանադրությունը այնքան պարզ է գրում, որ պետությունը անջատ է եկեղեցուց։ Այդ ուրեմն ես կարդում եմ, ակա չեմ հավատում։ Իրոք գրում է նախարարներից մեկը, իրոք եկեղեցին պահանջում է բարեփոխումներ։ Դա այն նախարարն է, որը Նժդեհին համարում է ֆաշիզմ։ Հիմա հստակեցնենք։ Բա ինչի ձեզ դու չի գալիս Աճապահյանի պատասխանը, որ ասում է դու ով ես որ գաս։ Դուք ով եք որ գաք որոշեք։ Ես ասեմ, շնորհակալություն։ Նայեք, ես ծանոթ եմ, պատիվ ունեմ իրոք, ծանոթ լինելու սրբազանների հետ եւ Բագրատ Սրբազանի եւ Միքայել Սրբազանի։ Իմ սիրտը արյունով լցվում է, երբ որ խոսում է Միքայել Սրբազանը։ Այդպես չի, որ ես պարզապես գտնում եմ, որ արժան չեն այդ մարդիկ այդ չափ հուզմունքներին։ Արժան լինեն, թե չլինեն, բա Չէ, դուք հարցրել եք։ Ձեր հայրենիքն էլ Միքայել Սրբազանի հայրենիքն էլ տարել են, դուք ուզում եք հավասարակշռել։ Լավ է անում Միքայել Սրբազանը։ Ես ասում եմ։ Ես գտնում եմ, որ այդ մարդիկ արժան չեն միջև անգամ մոտենալ Միքայել Սրբազանին։ Եվ ես ցանկանում եմ երկար կյանք եւ առողջություն Միքայել Սրբազանին եւ եւս մեկ անգամ ինչպես մեր եկեղեցու ամենահամեստ անդամներից եւ այլն պետք է հստակեցնեմ, ես կցանկանայի, որ Միքայել Սրբազանը ունենար աչքի առաջ երկար ճանապարհ պայքարի, ու այդ պետք է մեզ այդ ուժը, եւ ոչ թե այն համբերությունը, որ ինչ կա, այլ այն համբերությունը, որը բերում է ուժի կուտակման։ Էլի եմ ասում։ Բայց դուք չտեսաք Մայր տաճարի այդտեղի հայտարարության մեջ չտեսաք, Մայրաթորի հայտարարության մեջ հենց դա կար։ Դե հա, այդ եմ ասում։ Ես ասում եմ, որ ես ուզում եմ մենք բոլորս պետք է պատրաստ լինենք, շատ ավելի մոբիլիզացվենք, էլի եմ ասում, ոչ թե որովհետև իշխանությունը լավը չի լավն է, այս իշխանությունը մերը չէ։ Այս իշխանությունը ծառայում է, նա հստակ ցույց է տալիս, նա նախաձեռնում է միշտ որևէ քայքայիչ գործունեություն, որը հետո կրկնում է Ալիևը։ Բոլորը ասում են հակառակն է, ոչ դուք ուշադիր չեք ուղղակի։ Դա ուշադիր չեք։ Ինչու է անում, փող են տվել, վիլլա է արել, թե ինչ արել, գիտեք, ես էլի եմ ասում, թող ինձ բոլորը ներեն, էլի։ Խնդիրը դրա մեջ չի։ Խնդիրը նպատակադրումն է։ Սրանք պատրաստ Վերջնական ծրագիրն է, Հայաստանը կործանել։ Այդ եմ ասում, իրենք չեն ուզում տեղերից շարժվեն, մինչև չտեսնեն, ես ինչի եմ վարչապետին վերջապետ ասում, որովհետև վերջն են ուզում տեսնել առնվազը այս երրորդ հանրապետությանը։ Թե ինչ են ենթադրում,
թե ինչպես են պատկերացնում իրենք վիլայետ Թուրքիայում, թե շրջան Ադրբեջանում, թե բուֆերային զոնա, թե ուղղակի խաչմերուկ, տարածք, որը խաչմերուկ է, այսպես ասած, այդ խաչմերուկի մասին խոսքը եղել է դեռ 2008 թե 9 թվականներին միջազգային տնտեսական հանդիպումների ժամանակ ես պատգամավոր եմ եղել այնտեղ եւ դրա մասին խոսվել է որ Հայաստանը լավագույն միջանցքն է նավթային չգիտեմ այս ձևերի միջանցք ծառայելու համար ես այն ժամանակ վերկացել ասել ինչի եք իմ տունս միջանցք սարքում Ինչի եք տունս քանդում, ձեզ համար միջանցք անում։ Հիմա ես եմ ասում, դա եղել է 2008-9 թվականներին, ես պատգամավոր էի։ Տիկին Ալավերջան, ինչու են իրենք որոշել այս զույգով գործել։ Անան հայտարարում են, նա հայտարարում է, գնում են, կրթում են, ապտակում են, վիրավորում են, դոմպում են, ստորացնում են, հայհոյում են, ինչու են միասին Շատ շնորհակալություն, որովհետև կուլ են տվել։ Հասարակությունը սնվեց, մարսեց Չէ, ինչի՞ է տիկիններ ես ակտիվացել։ Ես այդ կներեք Չէ, ինչ եմ հարցում, ինչու իրար հերթ չտալով Նա ասում է, ասել է իրար հետ են գնում Հիմա ասում է, ես կրթում եմ, դե դու էլ արի Նիկոլ, հիմա Նիկոլը դա է ասում, եկեղեցուս է Նախ եւ առաջ, երբ որ մարդու իրավունքների պաշտպանին ասել են, որ Հետո էլ ասում է, կինս չի, ես չի, Չէ, ինչ որ ասում են, ինչի չեք մեկնաբանում այդ տիկնոջը Ինքը ասել է, որովհետև ինքը պաշտոնատարանց չի ու իմ լիազորությունը չի Պարզվում է, որ ինքը սնվում է բյուջեից Ասել են, այսօր էլ ասել են ամբողջը բյուջեի հաշվին է Ինքը կապ չունի, կինը չի, ուրիշի կինն է, ինչ չի հետաքրքրում Եթե նա օգտվում է բյուջեից, նա արդեն իսկ նրա վրա տարածվում են բոլոր պետական մարմինների լիազորությունները, բոլոր Հետևաբար կրթության եւ այլն այդ ինչ են այդտեղ կրթում Արդարադատության նախարարությունը ինչքանով է դա համապատասխանում է սահմանադրությանը ֆինանսականին այդ ինչ հիմքերով է դա օգտագործվում Ինչ է հարտարարվել է մի մրցույթ այդպիսի ծրագրի ու մնացածները տվել են իրանք չեն հաղթել այսինքն հիմքերը այդ ովքեր են այդ սպոնսոր կոչվածները ուր են մեր հարկայինը Ինչ է ասում, ովքեր են, ինչպես է եւ այլ։ Չկա մի մարմին, մանավանդ եւ մարդու իրավունքների պաշտպանը։ Մարդու իրավունքների պաշտպանին ավելի շատ քան գետվեկնումեկին, պետք է հետաքրքիր այդ ինչ են կրթում։ Այդ ինչն է նորաձև։ Կապ չունի։ Գիտեք, ինձ ասում են, նրանք ընկերուհիներ են, հավաստ ես ուզելի եմ ձեզ խնդրում, մի ասեք ինձ պես բաներ։ Ես մասնավոր կյանքի մեջ մտնողը չեմ։ Կինը չի, ուրիշ բան է, նա որ իրավունք չունի, որ օգտվել բյուջեից, ցանկացած իր այդ ճանապարհորդությունների մեջ։ Դա հարցը այդպես դրել։ Հիմա պարզվեց նաև այստեղ էլ այս կրթելու բանուն էլ է պետության բյուջեի հաշվին։ Նշանակում է, կրկնում եմ, բոլոր պետական մարմինների, ոչ միայն լիազորությունների, այլ պարտականությունների մեջ է մտնում, անպայման ստուգել եւ հաստատել համապատասխանությունը այդ իրականացվող ծրագրին ինչպես ասեցի, մի քանի Ինչի է այսպես ակտիվացել, ինչը վտանգ են զգում, ինչը անում Որովհետև անհրաժեշտ է, իրենց տրված է ժամկետ Նախ եւ առաջ 2026 թվականն է մոտենում եւ ինչքան էլ իրենց այդ 10% 2016 չէ 216,000 նայել են այդ աշխատակազմի ղեկավարի այդ նյութը, որը ասեցի լրագրողի մասին, տեսնեք ինչքան տոկոս է, այսինքն մենք պետք է հստակեցնենք, դրանք կան, իրենք ուզում են այդ մարգինալ, այդ վերգոների շարքերը ավելացնեն եւ բոլորին այսպես ներառեն, ոնց ասեմ դες սրսկեն, մենք գնացողը չենք, կամ մեզ ենթարկվում եք, կամ ձեզ տապալելու են, ինչպես տապալել են, ու ցույց են, ինչու են ցույց տալիս, Ինչ, դուք այդ հարցը տվեք, Ինչ է։ ինչու են, որ անօրինական ձևով ձերբակալում կամ ցույց տալիս վախեցնեն որ ավելի շատ մարդիկ, չէ, դառնան
կամ լրացիալ, կամ ակտիվ, ասում եմ, դե դա էլ մենք էլ օգտվենք, էլի, ես լսել, ինձ մոտեցել են մարդիկ։ Ասում են, դե կիլարսո, դե տեսանք, դուք ասում եք, մենք գիտենք, թե սա կգնան, բանա չի գնան, մենք դե մի քիչ էլ մենք օգտվենք, էլի ապրենք։ Սրա վրա է այդ ամբողջ հաշվարկը։ Հիմա, քանի տոկոս է պետք ժողովրդին, որ այս խորը անդունդից, որի մեջ մենք ենք, պետք չի մտածել, որ մեզ բերում են, գցում են, չգիտեմ, ենք արդեն, քանի տոկոս մարդ է պետք, որ կարողանանք մենք դուրս գանք այդ տեղից։ Իմ խորին համոզմունքով 3-4%-ը։ Մենք անցած անգամ դուք էլ տեղին ջղայնացաք, որ իրենց մտավորական կոչվող անգամ գերիների։ Այս վերջերս նայում ենք Տիկին Ալավերդյան, թե հայ առաքելական եկեղեցու կողմից ինչքան այսպես կոչումներ, եկեղեցու կողմից իշխանանշաններ անի են արժանացել մի շարք բաներ, մտավորականներ, արվեստագետներ, քար լռություն, պղծում են հայ առաքելական եկեղեցին, վեհափարի դեմ այլանդակ ստոր արշավ է գնում, քար լռություն, ոչինչ չկա, հետո նորից այս ամեն ինչը Աստված տա, բնականաբար Աստծով եւ մեր ուժով անցնելու է եւ այդ ողորմելի ճիճուները նորից կգան առաջին պլան։ Դե այդ առաջի պլան գալու Դուք մի պատմաբանի լսել եք, բացառություն են երկուսի, որ միշտ հրապարակում են, դուք լսել եք, որ խոսեն, ասեն էս ինչ, մի գրականագետի լսել եք, այնտեղ հաստագլուխ, չգիտեմ, ինչեր կան, դուք լսել եք մի հաստագլուխ, մի գրականագետի լսել եք, ասի, մի լեզվաբանի, ասենք մի հատ Նարինեն Ավորիչ, լսել եք, որ ասեն, էսա ինչ է դա, քանի աստվածաբանի եք լսել, քան չգիտեմ, քանի օգու եք լսել։ Ուրիշ թեմա եք անդրադառնում։ Ես համոզմունք ունեմ, որ մեր գետների մեջ, լինի դա այս գետը, այն գետը, շատ տգետ կա։ Ես լավ հիշում եմ սովետական ժամանակներից, ինչպես էին շատերը պաշտպանում, ինչպես էին առաջացնում եւ այլն։ Ես ծանոթ եմ շատ մարդկանց հետ, ովքեր որ ուսումնասիրել են միջև անգամ այդ դաշտը։ Եվ այո, ես կարող եմ ասել, որ այդտեղ արժանիների թիվը շատ փոքր է, բայց ինչ է տեղի ունենում այսօր ի վերջո մեզ հետաքրքրում է, դա ախտ է, որը եղել է, դա տեղի է ունենում մի շատ կարևոր երևույթ, ասում են, եթե իշխանությունը այլևս չի համապատասխանում ժողովրդի բարեկեցության եւ զարգացման եւ բարոյական պատկերի զարգացման համար պետք է իշխանությունը փոխել։ Եթե այդ նույն կեցվածքը ունի արդեն միջին խավը, պետք է աշխատել, որ այդ միջին խավը փոխի եւ դրանցից քաղել այդ փունջը, որը կկարողանա աշխատել։ Բայց եթե այդ ախտը անցնում է արդեն ժողովրդի մեջ, դա իսկական վտանգի պահն է։ Մենք ահա այս վիճակում ենք։ Եվ ինչպես ասեցի, վերգոների թիվը անընդհատ աճում է եւ Դավիթների թիվը չի կրճատվում, նրանց ձայնը չի լսվում։ Ակադեմիան կարող է մի հայտարարություն անել։ Ես գիտեք, եկեք ես բանամ։ Ուրեմն իմ թիրախը միշտ մնացել եղել է ոչ միայն ակադեմիան, ակադեմիական Պատմության ինստիտուտը, ակադեմիական արևելագիտության ինստիտուտը, գրականության ինստիտուտը, լեզվի ինստիտուտը, ես միշտ դրան գրողների միությունը։ Ես մի անգամ ասել եմ, ճիշտ չեն հասկացել, ասել եմ, գիտեք, ակադեմիական հանրությունը պարտավորություններ ունի յուր ժողովրդի առջև, ավելի քան իշխանությունը։ Ինքը այդ տեղից է ծնվել, ինքը սնվել է ամեն ինչով, գիտեք, բոլոր դեպքերով, ոչ թե ուղղակի սնունդը, այլ նա իր ամբողջ կյանքը, իր գիտելիքը եւ այլն ինքը քաղել է, իրեն ժողովուրդն է կարողացել աճեցնել։ Ու նա ունի այդ բարձ։ Ինչ վերաբերում է քաղաքականներին, նրանք գալիս են իշխանության լափելու համար։ Ես չկասկած չունեմ բոլորովին։ Եվ այս առումով, այո, ես համաձայն եմ ձեզ հետ ու բազմիցս եմ ասել, արդեն տարիներ շարունակ, եթե ինձ հարցնեք ում վրա եք տեսնում ամենամեծ պատասխանատվությունը, ես ասել եմ ակադեմիական հանրությունը, նկատի չունենալով զուտ
գիտությունների ակադեմիան, այլ շատ ավելի լայն խավ։ Հիմա էլի եմ ասում, եթե մենք երկու տարբերակ կա, օրինակ ինձ զանգում ասում են, սա վերջն է, ոչ, սա վերջը չի, սա այն վերջն է, որը ուզում են տալ այս իշխանությունը, իսկ մենք պետք է դարձնենք այս իշխանության վերջը։ Տեսեք, այսպիսի հռետորիկ իր արևին հարց է տվել եւ ասում ես հարցերի պատասխանը, որպեսզի ստանաք, եկեք կրթվելը նորաձև է, այդ ամեն ինչին մասնակցեք, Նիկոլն է ասել եւ պատասխանն էլ կարծեմ ակնհայտ է, ասում է արդյոք լիզում եմ թուրքերի կոշիկները, հարցնում է, արդյոք վաճառել եմ Ղարաբաղը, հարցնում է Նիկոլը, արդյոք ուրանում եմ մեր պատմությունը, հարցնում է Նիկոլ, հետո ասում որ պատասխանը ստանայք, ես կարծեմ պատասխանը ակնհայտ է, իհարկե։ Չէ, գիտեք, ես պետք է բոլորովին ուրիշ բան ասեմ, կա հոգեբանություն։ Հոգեբանության մեջ այդ հարցերի բարձրացումը ինքը կասկած է բանանում։ Չէ, դու շատ լսեք։ Այդ հարցերի բարձրացումը, այդ կասկածի արկայությունը խոսում է նրա մասին, որ դա կա։ Դրա համար ասեմ այո, Նիկոլ։ Իհարկե։ Գիտեք, երբ էլի եմ ասում, նրանք եւ իրենց կրթող սեմինարներ անցկացնող մարդիկ այստեղ կողմերը դեռ չեն հասել այս խորքերը։ Հոգեբանության մեջ հայտնի է պատահական հարցը, այս տիպի հարցերը չեն ծագում։ Նրանք միշտ ունեն արմատ։ Ասենք ձեզ թվում է Նիկոլը չգիտի ինչ արել մեր գլխին։ Ես ուզում եմ ասել, տեսեք, այսինքն վստահ կարող ենք ասել այո, Նիկոլ, լիզող ես, այո, Նիկոլ, ուրացող ես, այո, Նիկոլ, վաճառող ես։ Ես ասեմ դες ինչու, ես այդ բանը լիզել, միզել, ուտել, այդ մի քանի տատիկներ չգիտեմ, ես ուտեմ, ես իմը չի, էլի դա կներեք։ Ձեր վարչապետինն է։ Ես զզվում եմ այդ 7 տարի այս մարդուն հանդուրժում եք։ Ես զզվում եմ այս բարապաշարից։ Ես ասում եմ, էլի, իմ բարապաշարով այո, այսօրվա վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը ծառայում է եւ համոզված է ծառայում, գիտակից ձևով է ծառայում թուրք ադրբեջանական միասնությանը եւ իրականացնում է գիտակցաբար իրականացնում է թուրք ադրբեջանական միջև այսօր այդպես էր կոչվում հայերի դեմ ցեղասպանական քաղաքականությունը։ Հիմա ամենա այսպես նորույթը, նորաձև է, թե նորաձև չի, չգիտեմ, այս ցեղասպանական գործողությունների մեջ մասնակցում է իշխանության եկած այս թիմը Հայաստանի Հանրապետության ինչ ազգի են իրենք, ինչ էթնոսի են, ով է մայրը, ով է հայրը, ով ինչի վար, ինձ բոլորովին չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է նրանց քաղաքական կողմնորոշումը։ Աստված իմ, քիչ առաջ հայտին դարձավ Սյունիքի երկու անչափահաս բնակիչ երեխաներ մոլորվել եւ հայտնվել են Ադրբեջանի տարածքում։ Հայտնում է ՀՀԱՑ-ի ստեղ համայնքի բնակիչներ Կարեն Արմենի Ջանգիրյանը, ծնված 2007 թվականին, Անդրեյ Արմենի Գյագունցը ծնված 2008 թվականի հունիսին։ Շնորհակալություն, շատ տխուր լուր է, բայց ես պետք է անցնեմ թեմային, այն է։ Իմ փորձը արդեն խաղաղ տարիների, երբ որ արդեն խաղաղ տարիներում Հայաստանից այսքան ինչ որ մի հաճախականությամբ անցնում էին սահմանը հայերը եւ հայտնվում էին Ադրբեջանում Եվ ոմանք ինչպես Հրաչի Պետրոսյան միամիջապես գլխատվել են, դա տեղի ունենում արևբանկման արդյունքում։ Ես գրեթե կներեք էլի, ես գրեթե չունեմ բան։ Հիմա ինչ վերաբերվում է այս անչափահասների, ես դիմում եմ բոլորին, հնարավորին չափ արագ գտեք այդ տղաները։ Եվ սա սպառնում է բոլորիս։ Մենք ունենք փորձ անչափահասների վաճառքի միջև, ոչ թե նրանք ուղղակի պատանդ են ընկել, եւ նրանց կյանքը մինչ այսօր իրենք կան, եւ կյանքը եւ ճակատագիրը դաժան է։ Դուք ինձ իրոք վերադարձրեցիք ահա այդ տարիներին,
ասում են վերջերս տեղի է ունեցել, դա ի պատասխան այդ վերջերս տեղի ունեցած հանդիպմանը Հայաստանի եւ Ադրբեջանի անհայտ կորածների հանձնաժողովի հանդիպման։ Դա խաղաղության մասին եմ խոսում ես։ Ի պատասխան այդ հանդիպմանը դա տեղի ունեցել մի 2 օր առաջ, անմիջապես ինձ մի նայեք ասեք, այն Նիկոլի 20%-ին ասեք, սա ինչի հետևանք է, ինչը բոլորից սպառնում։ Ես էլի եմ ասում, էլի։ Նրանք բոլորը ովքեր մտածում են, որ վայ, այս ինչ եղավ, վայ, այս ինչ եղավ, էլի եմ ասում ձեզ, ոչ մի առայժմ պատահական բան տեղի չի ունեցել, բոլորը վերին աստիճանի տրամաբանական մի շղթա են եւ դա շարունակվում է։ Կներեք, ես իրոք շատ հուզվեցի այդ երկու պատանիների ճակատագրով, էլի եմ ասում, դա պատասխան է վերջերս Հայաստանի եւ Ադրբեջանի անհայտ կորածների հանձնաժողովների հանդիպմանը։ Դա է պատասխանը հրապարակույն է պատասխանը Ադրբեջանի։ Սա օրինակ է։ Դատարկեն, վախեցնեն, այո։ Եվ եթե ես այնքան եմ հարգում այդ ձեզ բոլորիդ, այդ 20%, չեմ հավատում, որ դուք չգիտեք ինչ է սպասում այդ խաղաղության ստորագրելու պայմանավորում։ Չէ, վերջերս հրազդանում ենք Ծաղկաձորում, մարդիկ են ասում, դե լավ է, սպասում ենք, այս խաղաղության թուղթը լինի, բրծնենք։ Չէ, ես էլի եմ ասում, իրենք դա չեն մտածում, նրանք իրանք ասում են։ Ես գիտեք ինչ օրինակ։ Դե, բավար ասում են։ Չէ, ես օրինակ բերեմ, որը ուզում եմ, կարծում եմ համոզիչ է։ 96 թվականի, թե չեմ սխալվում, անց են կացրել հարցում աղքատության հաղթարման ծրագրի ներքո, թե քանի հազար դրամ է ծախսում ընտանիքը մի անձի հաշվով, մի շնչի հաշվով, մի ամսվա մեջ։ Եվ հարցում ցույց է տվել 5000 դրամ։ Պատկերացնում եք, որ 5000 դրամ Հայաստանում 96 թվականին հնարավոր է ապրել մի ամիս։ Երբ որ ես կասկածի տակ դեր, որտեղ դրա հիման վրա է հետո աղքատության շեմը դրվել։ Երբ որ ես կասկած հայտնեցի, ասեցի դուք ինչ եք ասում, ես էլի պետք է ասեմ, որ մենք կատու ենք պահում դրա ավելի շատ ենք ծախսում, քան 5000, ասեցին դա, գիտեք, դա մաթեմատիկական հաշվարկ է, դա հարցման արդյունքներին, ու ես ասեցի իրենց, երբ որ դուք հարցնում եք, ինչքան եք ծախսում, նրանք գիտեին, թե որ ասեն 5000, դուք իրաց 25000-ը հենց հիմա տալու եք։ Պարզ է։ Այսինքն Հայաստանում հարցումների արդյունքները ավելի քան կասկածելի են, որովհետև մեր ցավոք սրտի այդ մարգինալ խավը միշտ մտածում է ինչ է քաղելու, ինչ օգուտ է ունենու այդ հարցումից։ Այնպես որ այդ ասելը, թե բան այսպես ում ես քվյարկելու, երբևէ չեմ հավատացել այդ թվերին։ Շատ լավ, ինչի չի հանգստանում, հիմա մենք չնայած ողջ ընթացքում դրա մասին ենք խոսում, կարճ արդեն ժամանակ չունենք, խնդրում եմ սրան անդրադառնանք, նորից անդրադառնում է Գարեգինվային, այս մարդը անկողնու մոլագար է։ Ես ասեմ ձեզ ինչ, հիմա թույլ տվեք, հիմա ես ասեմ դա։ Ես անհարմար եմ զգում, կարծեմ գրել Սիրելի չեմ մի հատ ասեմ էլի եմ 600,000 չգիտեմ ինչի ծնունդներ որ ձայն եք տվել սրան ես անհարմար եմ զգում անկեղծ կարդամ ինչա ասում չեմ ուզում կարդալ նայեք կամ փոխանցել կամ հրապարակային ասել ես հիվանդը հոգեկանը ինչից է խոսում միայն երկիրը պայթում այնտեղ Սյունիքում առևանգում երեխեքին տանում են եկել են, չգիտեմ, Սյունիքը կտրելու հարցն է, խայտարակսովի մատնված թոշակառուներ են, թանկացումներ են, 5 պակաս պատերազմ է, սատկացնում են 4 կողմից, այս մարդը հոգի խանգարվածը անկողնու, չգիտեմ ինչ գրող ու ցավի խելագարված բաներ է խոսում։ Ես առաջինը, դա իրեն գործը չի, դա հակասահմանադրական է, բոլորի պատգամավորների վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի, ցանկացած պաշտոն զբաղեցնող մարդու հակասահմանադրական է դա, բացի նրանից, որ կարող է խուլիգանական տարեր մեջը պարունակի։ Համ խուլիգանա, համ չգիտեմ ինչա։ Դա մարդու իրավունքների կոպիտ խախտում է։
մտնել մարդու անձնական կյանքի մեջ։ Դով ես է։ Ով է։ Լավ անում Աճապահյանը, շատ լավ անում Աճապահյանը։ Կապ չունի։ Սրբազանը։ Դա մարդու իրավունքների կոպիտ խախտում է, դա մարդու անձնական կյանքի անձեռնամխելիության մասին է։ Եվ վերջինը հստակեցնենք։ Ես կարծում եմ դա պատասխան է մեր եկեղեցու վերին աստիճանի ներողամտական մոտեցմանը։ Ես օրինակ պատկանում եմ այն մարդկանց թվին, ովքեր համոզված են, որ վաղուց պետք է եկեղեցու կողմից հնչեցվեր այս մարդկանց եկեղեցուց եւ վռնդելու հերացնելու երջանիկ կլինեն տիկին անդավոր սատկում են վերջ այդ դա բայց դա հստակ է ինչու որովհետեւ չնայած ինքը ճիշտ է հողա նախապատրաստում է անձանց կողմից որոշները մասնակցել են ինչ որ արարողությունների այո միջոցառումների այո եկեղեցին ողջ կանգնած ես համոզված եմ դա ռուսերեն կոչվում է Отлучить от церкви բանադրել հայերեն այո այսինքն մենք հստակեցնենք եւ ես համոզված եմ որ դա ճիշտ է եթե դուք ասում եք որ նրանք կուրախանան առավել եւս վստահ եմ կուրախանան Չէ, առավել եւս ասեն տեսեք մենք չգիտենք բայց ես կցանկանայի որ այսպես ասած անհավատների դառնան եկեղեցուց մերժվածներ նզովյալներ Չէ, անհավատների ուրախությունը դա հիմք չէ մեզ համար որ մենք թույլ տանք որ այսքան պիղծ հայտարարություններով հանդես գան անկոն խելագարասա հոգեկան ընկելա սրբազանների անկողինից իշխող հայտարարությունը անհարմար եմ զգում կարդալ տիկին Ալավերդյան ինչու է ամաչումա մարդ կարդա ես գժի գրածը այդ լրագրողը ասել որ խուլիգանական կեցվածքով են մտնելու իրենք այդ պատմության մեջ այո սա է ես էլի եմ ասում չեմ սիրում ավարտել մեր հանդիպումները այդ տհաճ գարշելի եւ վերին աստիճանի դատապարտելի երևույթների այսպես ասած անդրադառնալով ես համոզմունք ունեմ որ այո մենք այսպիսի վիճակներ չենք ունեցել սա նոր մարտահրավեր է նոր այս նոր մարտահրավերներին բոլոր նրանք ով որ իր մեջ կրում է հայ առաքելական եկեղեցու լինի հայ պետականության մշակույթի եւ այլն ես այո եւ կրկնում եմ այդ քրիստոնեական բազան արժեքները ես ելի եմ ձեզ ասում առաջի անգամ չէ որ ոհմակը այսպես հարձակվում է եկեղեցու վրա առաջի անգամ է որ դա պետականություն ունենալու օրոք է դե հիմա ինչպես ես միլիոն անգամ ասել եմ մեր պետությունը զավթած է ներսից 2018 թվականից 2018 թվականից պետականություն հայկական պետականություն ինչպես այդպիսին գոյություն չունի որովհետև այս թիմի ամբողջ այսպես ասած չարժե համակարգը հիմնված է այս իրական արժե համակարգին հակադրվելու վրա եւ ես համոզված եմ որ դա հաղթահարելի է հենց դրանով դա դրա մասին ուզում խոսել տիկին Ալավերդյան այստեղ 3 հյուրեր ունեի ասում են եթե իրենք շարունակեն եկեղեցու դեմ թող վստահ լինեն որ իրենք պարտված են համոզված եք դուք ինչու եք համոզված եթե Նիկոլը շարունակի սա ինքը պարտված է հաստատ եկեղեցու նայեք շատ կարևոր բան պետք է ասեմ նայեք ուրեմն ես համոզված եմ բոլոր նրանք ովքեր պահում են իրենց հետպես եւ դեմ են դուրս գալիս եկեղեցուն նրանք արդեն ինչպես չկան նրանք պարտված են բայց բոլորովին այլ է որ նրանք մնում են պետական ղեկի վրա խնդիրը դա է նրանց իրենց անձի այսպես ասած արժեքը եւ ընդհանուր առմամբ էությունը չի համապատասխանում պետության ղեկավար ու ղեկին նստելուն մեր խնդիրը
Ինչի որ մենք ասենք Նիկոլա նա վաղուց պարտված է, դա խնդիր չկա, բայց այդ պարտված եկեղեցուն պարտված մարդու ձեռքին է Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկը։ Եվ դա է խնդիրը, այնպես որ մենք շատ լավ տեսնում ենք թիրախը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։